18 ես չեմ ասում բոլոր տղամարդիկ հալածուլած են, սակայն տղամարդիկ կան, որ կանայք են ստիպում, որ նրանք լինեն վատը։ Ինչի՞ է ուրիշ կինը կարողանում է քո մարդուն քաշել, բերել, հա, իրանով անել, եւ կտրել տնից, տեղից, ընտանից, երեխեքից, իրա կողը տնկել, դու այդքան բան չես կարող անես։ Որովհետեւ քո մարդուն վիրավորում ես, քո մարդուն քեզից սառացնում ես, որովհետեւ քո մարդուն խոսքը տրորացում ես, որովհետեւ քո մարդը քո համար տեր չի, իսկ ուրիշ ասում է, արի ես քեզ հնենց տեր կանեմ, որ կնիկդ կյանքում է քեզ տիրություն չի անել, այդտեղ ոնց որ ես կանեմ։ Հնենց է շռայլում, հնենց է փռում, հնենց է քաղցրացնում է տղամարդու ճանապարհը դեպի իրան, որ մարդ ասում է, քեզ ես ոնց չէի հանդիպել, ընկել եմ սրա ձեռը, ես ինչ անում, կյանքս կերավ։ Արի, մի երկու քաղցր խոսք էլ ասում է մարդուտ, մարդուտ իրանով անում։ Այս դու մի հատ էլ քաղցր խոսք ասա, այս քո մարդը քեզից եկավ ուրիշի մոտ։ Նման տղամարդը երբեք ուրիշի դուռ չի բացի, երբեք ուրիշի կնոջը չի նայի, եթե ինը դիրքումը, ու իր մարդու սրտով է, իր մարդու խոսքով է, արժեքավորում է իր մարդու։ Այդ տղամարդը ծաղկում է օրորի եւ ծաղկեցնում է իր կնոջը։ Ինչքան կինը ծաղկեցնում է ամուսնուն, բարձրացնում է, պատիվ է տալի, պատվի արժանացնում։ Տղամարդը իր կնոջը կբարձրացնի, կպատվի, պատվի կարժանացնի, կինը կծաղկի, ծաղկած կապրի։ Շատ կանայք կնախանձեն քեզ, ու կասեն, հələ սրան այ, բամբակի մեջ է պահում, քեզանից է դա գալի։ Հələ այդ մարդը չորի, չոր խոսք ասա։ Բամբակը պիտի դառնա չոր թախտ, դե փակությունը կչորանա։ Տղամարդը սիրում է, ու իրան քաղցրացնում է, տղամարդը ջան ջիգար են ասում, կինը իր ֆորմի մեջ է տեղավորում, տղամարդուն, ասեց, վերցնում է իր ներկայության մեջ եւ քաղցրացնում է տղամարդու կյանքը։ Իսկ այն կինը, որ չորացնում է, փշոտ լեզու ունի ու ցավացնում է, սիրտը մինչև վերջ ցավ է պատճառում իր խոսքերով, տղամարդը կփախնի։ Սա լավ էլի, բանս պահի քո կողը, տաքացրու, քաղցրացրու։ Հնազանդությունն է ձեզ ձեր կյանքը լցնում։ Ու դու անմարդ կմնաք ու չորացած կմնաք, ու ձեր կյանքը չորացած կասնի։ Աշկերները թեքեք ուրիշ կանանց կտնեք, կնախանձեք, որ այս կնիկը, այս քշերով իր մարդուն տոցմտում, տաքացնում է իր մարդուն։ Այս դուք մենակ քնել եք, որ ձեր մարդը ուրիշն է գրկել տաքացնում։ Հասկանում եք։ Դուք մենակ եք, չորացած եք, ձեր առօրյան ցկում եք աջ ու ձախ, քեյփը լավ եք կապրում, քեյփը ազատ եք կապրում, դա ազատություն չէ, դա կապանք է։ Որ կողքից է նայեն, ասեն, մարդը վրից թողը գնացել է, դե հուրա կնիկ։ Թռել է մարդը գնգավրից, որովհետև դե կնիկ չկա, կյանքը կերա փախավ, հասկանում եք։ Ու դուք դες լավ եք զգում, թե իբր մենակ եք ապրում, լավ եք ապրում, չորացած ճղի նման ապրում եք, այլ որ դու սեր չտենաք, սեր չապրեք, չտաքացնեք ու չտաքանաք, բա կյանքը դրա մեջ է, քաղցրությունը դրա մեջ է, բա կյանքը ինչի համար է, կյանքը նշանակում է հաճույք, կյանքը փափագելի է, կյանքը ցանկանալի է, կյանքի մեջ կա գերագույն հաճույք, որը կինը տղամարդը ապրում է։ Իսկ եթե զրկված են այդ հաճույքից, այդ բովից, այդ սիրո ներկայությունից, հասկանում եք, նրանց մեկը չորացած է, անհետաքրքիր։ Սերն է միացնում եւ երկուսին մեկ դարձնում։ Իսկ եթե սերը չլա, դուք երկուսն եք, երկուսն էլ երկուս կմնաք ու մեկ չեք դառնա։ Տերել եք ձեր ամուսներին, ձեր տերերին տերել եք, խոնարհվեք, ծառայեք ձեր տերերին, որ ձեր տերերը ձեր գլխին տեր լինեն, ձեր կյանքը տիրություն անեն ձեզ։